Ողջույն ձեզ սիրելի եղբայրներ ու քույրեր։ Մենք հենց նոր ավարտեցինք երերույթում մեր այսօրվա ուխտագնացությունը ու հենց նոր տեղեկացանք, որ շաբաթ օրը Վարդենիսում ուրիշ ուխտերթ է լինելու։ Շաբաթ օրը Գեղարքունյաս թեմի Վարդենիսի Սուրբ Աստվածածին եկեղեցին կազմակերպել է ուխտերթ Վարդենիսի թուխ մանուկ սրբավայրից դեպի Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Ուխտերթը կսկսվի առավոտյան ժամը 10-ին եւ 10:30 Սուրբ Աստվածածին եկեղեցում տեղի կունենա պատարագ։ Ինչու ուխտերթ Վարդենիսում, որովհետեւ շաբաթ օրը Աստվածամոր 7 տոներից մեկն է, որ հայ առաքելական եկեղեցին տոնում է, եւ այդ օրը այն օրն է, երբ որ մեր եկեղեցին տոնում է Սուրբ Աստվածամոր հղությունը իր մամայից, Աննայից, եւ մենք տոնում ենք այդ տոնը, եւ այդ օրը տեղի կունենա ուխտերթ։ Մենք որոշեցինք գնալ միանալ, եւ դուք եկեք գնանք միանանք եւ միասին ուխտերթի մասնակցենք, լավ ժամանակ կլինի, աղոթենք մեր բոլորի դարձի ու ապաշխարության եւ մեր ազգի դարձի ու ապաշխարության համար։ Առաջիկա օրերին ավելի մանրամասն տեղեկություններ կուղարկենք եւ այս զայնագրության կոմենտների բաժնում կդնեմ հղումը Վարդենիսի Սուրբ Աստվածածին եկեղեցուց, որ արդեն հայտարարել է շաբաթ օրվա ուխտերթի համար։ Եկեք ժողովուրդ ջան, վերցրեք ձեր զավակներին, ընտանիքներին, տղամարդիկ ջան, վերցրեք ձեր կանանց եւ երեխաներին, եկեք միասին մասնակցենք, զանգեր հնչեցնենք երկնքում եւ մեր հավատքը վկայենք Արմեր Տեր Հիսուս Քրիստոս, որ մենք սիրում ենք Աստծուն եւ սիրում ենք մեկս մեկիս։ Դե լավ եղեք, Աստված օգնական ու պահապան։